Երկրի մեկ թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ 41 ամյա Քրիստինե Սարգսյանն ամուսնու և 3 անչափահաս երեխաների հետ տեղից տեղ տեղափոխվելով արդեն մի քանի տարի է ժամանակավոր կացարան է գտել Արարատի մարզի Ղուկասավան համայնքում։ Ամուսինս աշխատում է օր ու գիշեր, որ հասցնի ինչ-որ բանով, հազիվ հասցնում ենք օրվա հացը։ Վարձակալած տանը շարունակական դարձած խնդիրները Քրիստինեն և ամուսինը մանվելը փորձում են հաղթահարել, սակայն օրորի ավելացող դժվարությունները զույգին չեն թողնում առաջ շարժվել։ Մսղեն են ուզում, քաղցրեղեն, մրգեղեն, զուրկ են մնում, չեմ կարողանում պահեմ, դժվար է երեք երեխաների հետ։ Վելիցյանների վարձով ապրելու պատճառների, ամուսինների չվայելած մանկության և նրանց շարունակվող պայքարի մասին Երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Մի կերպ, ոչ մի կերպ, կիսաբաց լուսամուտներից ներս։ Մանվելի կյանքում դժվարությունները սկսվեցին, երբ նա մանուկ էր ու ծնողները բաժանվեցին։ Եկեք պատմությունը սկսենք հասկանալ Մանվել Վելիցյանին տաղավար հրավիրելով։ Բարի երեկո Մանվել, համեցեք, ձեր ծնողները կարծես դուք մի քանի տարեկան եք ընդամենը եղել, երբ բաժանվել։ 2 տարեկան։ Ահա, ձեր մայրը երկրորդ անգամ է փորձել կյանքը կապել այլ տղամարդու հետ, ում հետ դուք կարծես լեզու չեք գտել, հա։ Ինչն էր պատճառը։ Երտեղերքին էլ, որ հետը բերեց տեղուն, յոլա չէինք գետը, նեղացա թողի գնացի։ Տղաների հետ չէիք կարողանում, թե ձեր խորթոր հետ։ Համեն էլի, նեղացա թողի գնաց տենից։ Նեղացակ թողեցի գնացի, քանի տարեկան էիք Մանվել։ Երվախտ 8 տարեկան։ 8 տարեկանում դուք տանից գնացիք, ուր գնացիք։ Փոքր այրեպորտում Կաշկայի քշեմ։ 8 տարեկանում։ Եվ ձեզ ընդունեցին, պարոն Մանվել։ Չենս մասնավոր էր, իմ սեփական Կաշկեն վեկալա, գնացի սրա վեշնի տանը, ժողովուրդը օգնեմ ինձի։ Հիմա Մանվելը 45 տարեկան է, դիկի Մերաբյան, ձեր զարմանքը ես հասկանում եմ ինչի վերաբերյալ է։ Այո, ես ավելի վատ խորհրդային տարիներին նույն պատմությանը ականատես եմ եղել ընդամենը 1 տարի առաջ։ Գործունեությունը պաշտպանեմ։ Մեր միջազգային օթանավակայանում կայանատեղիում անչափահաս երեխաներ գիշերվա ժամին անում են նույն աշխատանքը։ Դրա համար առնվազն ինձ համար ոչ մի զարմանալի հանգամանք այս պատմության մեջ չկա։ Լավ, ձեր ծնողները, մայր ծնողը, հայր ծնողը չեկան ձեր ետևից հասկանալու, ուր եք փախել, ինչով եք զբաղվում, ի վերջո ուր էիք ապրելու 8 տարեկանում։ Ինձ տիրություն անող կար, փոքր աջապորտ ստանկու մի քանը։ Ովեր տիրություն անում։ Այնտեղ Մարտոշնի անոցում, հետ որ գերմանիա գնաց մորքուի սքերոջ աղջկը, ինձի վեկալեց իրա թևի տակ։ Այսինքն դուք դիմեցիք, թե պատահաբար ձեզ տեսել էր ընտեղ։ Ինքը տեսավ, իրա մոտ հետեմ գայսի, տեսավ Կաշկայի քշեմ կանչեց։ Իսկ ինձ շատ հետաքրքիր է, էլի պարոն Մուրադյան, որովհետև խորհրդային համակարգը ամենայն դպս աշխատանքային հարաբերությունների իմաստով հայտնի էր իր խստությամբ։ Ադմինիստրացիան ձեզ ինչպես էր վերաբերվում, 8 տարեկան երեխա առավոտից երեկո Կաշկայի քշում, ոչ ուսում, ոչ մեկը, ոչ մյուսը։ Ես ուսում գնացել եմ ես ինձանով, գիշերօթիկ։ Գիտեք իրենք եթե անգամ ոչնչով չզբաղվեին էլ։ Ես չեմ կարեմ, քուչ են մնամ, Կաշկի վերաքնելով գնացի գիշերօթիք սովետաշ։ Ինքներդ գնացիք։ Այո։ Իրականում հասկանալի է իրավիճակը այնքանով, որ անգամ եթե երեխայի աշխատանքի շահագործում էլ չլիներ, միևնույն է, նման երեխաները խորհրդային տարիներին ունեին իրենց անվանումը և նրանցով զբաղվում էին խստորեն, ավելին գիշերօթիկ դպրոց երեխայի ինքնուրույն ոտքով գնալու պարագայում նրա ծնողները հնարավոր չէ, որ մնային առնվազն առանց որևէ պատասխանատվության առջև կանգնելու։ Այլ է խնդիրը, որ անգամ եթե այդ դեպքերը նման հերթականությամբ չեն եղել, մարդիկ միևնույն այն ժամանակ նույնպես 8 տարեկան երեխաները կարող են լինել լքված, կարող են լինել ոչ, այսպես ասած, ուշադիր և ոչ խնամքի, այսպես ասած, պայմաններում։ Մանվել, ձեր ծնողները որևէ մեկը չի եկել ձեզ տեսակցության այդ, չգիտեմ, ավտոկայանատեղիում, որ դուք քնում եք։ Իմանը, թե
Ես չեմ տեսել, չէ, թե մանեն եկել, թե ինչ, ինձի չեն կարացել գտնել։ Որքան ժամանակ եք ապրել ընտեղ։ Հետո ապրել եմ հետ երևի 2 տարի Կաշկայում քշել, հետո այդ մորքույս քերոջ աղջիկը տարավ ինձ իրանց տուն, իր հետ գալիսի Կաշկայ քշեմ, իր հետ եթե մի տուն, հետո եթե մի գիշերօթիկ։ Դուք նրան մորաքույր եք ասում, նա բայց ձեզ հետ արյունակցական ոչ մի կապ չունի։ Ուղղակի ինստիտուտն արեք էլի շատ տվել, որ ուրիշ ճամփով չեթամ։ Տիկին Սիրանուշի մասին է։ Այո։ Նա արդեն… Չէ, իր քերոջ աղջիկը, որ գնաց Գերմանիա, նոր ինձ տվեց այդ մորքույրին, Սիրանուշին։ Ասես տիրություն կանես։ Տիկին Սիրանուշը հիշում է այդ տարիները, նա բավականին տարիքով է և բնականաբար խնդիր ուներ տեղաշարժվելու, մենք ենք այցելել նրան և զրուցել ինֆորմացիա լսելու համար, նայեք էկրանին։ Իր ծնողները մահացել են, իմքը որ աղջիկ այրոպորտում էր աշխատում, մամբելը միշտ գնացել է իր մոտեկի, միշտ հաց ենք տվել, փոքր աղել, պուճուր աղել, հետո քուրս ապահեք, որից հետո էլ ես են բերել իմ մոտը, իր ծնողները իրանք շնգավիթում են ապրելու ցեղը, մահացել են, Կաշկով իր մորը տանում է թաղմա, որից աղջիկն ասում է, մամել արի ես քեզ տանեմ, պահեմ, քուրս էլ էլի մահացել է, քուրս պահմա, նա իմ հանդրանից, հետո որ ամուսինս մահացավ, ես վերցրեցի ինձ մոտ, սեղան տվեցի, բանման տվեցի, շնգավիթում ինքն ապրում էր, բան էին, կաչակարանոս էին քնցնում, ասի արի սեղան տամ, տեղաշոր տամ, քեզ գնա, մի օր եկա ասեց, մոր կուրսոված եմ, մեռնում եմ ես, ասի արի մոտը ես քեզ կպահեմ, ոնց որ իմ երեխում, իմ երեխան էլ որբ, դու էլ ես որբ, բերեցի ես պահեցի իրան, 8-9 տարեկան այդ հասակին, 10-ը տենց, այդ տարիքին, բայց մենք ենք պահել, ես ու քուրս, բանակ չի գնացել, ինքը առողջությունը լավ չէր իրա, դե հիվանդ էր, ձեր մատերը չկա իրա, հա, դե երևի որբության համար տենց թափառականեր իրան բանչարեցին, կաչակարանոցներն էր քնում, ես երնեղըմ, այն երնեղըմ, ես իմ թևի տակը վերցրի, պահի մեծացրի։ Ձեր մորաքույրը պատմությունը կեսից գիտի, թե ամբողջական չգիտի, որ գիտեր, որ մահանալուց հետո եք ծնողների դուք դրսում հայտնվել, որ նման կերպ արտահայտվեց։ Ինքը կեսից գիտի։ Ահա։ Իրականությունը չգիտի։ Նենց ես ոչ մեկին ում հետ խոսում եմ, ես փագ եմ խոսում եմ, լինել։ Միայն մեզ եք պատմում ճշմարտությունը այսօր։ Ինձի հարցին ես է պատմում եմ։ Շնորհակալ եմ, որ… Բայց շատ հետաքրիր դիտարկում, որ պետք է հարցնեն, որ մարդ պատմի, չէ, դա ձեզանով հետաքրքրվելն է։ Չէ, հարցեր, ուղղակի վեկալով իր թևի տակ պահեց։ Այո, սա նաև յուրահատուկ ջերմության դրսևորում է ձեր հանդեպ և ձեր վստահության համար շնորհակալություն, որ ձեր պատմությունը լիարժեք մեզ եք վստահել։ Ինքն է, որ հարցներ իրան էլ կպատմեին։ Ահա, և Տիկին Սիրանուշին յուրահատուկ շնորհակալություն խոնարհումս մարդկային բարեգթության համար, որովհետև ճիշտ է, հաստատ նախադասության մեջ կային բառեր, որ կուզենամ այլևս ոչ ոք չօգտագործի, որովհետև դրանք իրենց մեջ խորքային կնիքներ են պարունակում, երբ երեխային ասում ենք որբ էր, այս էր, այն էր, ամեն դեպքում, պարոն Մանվել, դուք ստացել եք բարությունը հենց այս կնոջից։ Բայց ինձ համար մի քիչ տարօրինակ, չգիտեմ, զարմանալի ասեմ, պարոն Մանվել, այդ իսկ որ Տիկին Սիրանուշը ասում էր, Կաշկայով տարել, թաղել եք տիակը, ինչի մասն էր խոսքը։ Չեմ թաղել, մորս Կաշկը մերս, որ հիվանդ էր, 15-10 տարի չէր տեսը մորս, գնացի 15 տարի կանում տուն, մերս հիվանդ էր, Կաշկով ձեմերվա կեսին տարա Երևանի հիվանդանոց։ Այսինքն 10 տարի հետո հանդիպել եք մայրիկին մի անգամ։ Ես գնացի։ Ինչի որոշեցիք այցելության գնալ։ Ես իմ հերազիս եկավ, թե ինչ, դեռ լավ չեմ հիշում։ Ահա։ Ասի լավ, մի հատ եթամ տենամ, հանդիպեմ, ինչ կա, ինչ կա։ Ինչ կերպ տեսակ մայրիկին։ Գնացի, հիվանդ պարկած էր։ Մենակ էր։ Հա։ Չկար են ամուսինում։ Կար, գործի էր, թե կոլխոզում էր մեր մոտ նորագավիթ աշխատեմ։ Իսկ են տղաները, ովքեր նեղում էին ձեզ։ Չեմ տեսը։ Ես մորս դերի Կաշկեն, տարա Երևանի հիվանդանոց։ Իսկ ինչպես ձեր հանդիպումը։ Անցավ 2 օր ու մահացավ։ Ինչպես հանդիպումը ձեր տեղի ունեցավ։
Ում հետ։ Ինքը ձեր մոր հետ 15 տարեկանում որ գնացիք։ Արդեն ոնց ասեմ։ Խափելու բան չկա, ձեռը ոտով էր խոսում, տեսա որ լավ չէր։ Դες տարա Իվանդանոց։ Ձեր ծնողը որտեղ էր մայրիկը ապրում, որ դրա Նորագավիթ։ Նորագավիթից սայլակով հասել եք մինչև Հիվանդանոց։ Երևանի Հիվանդանոց։ Ծմերվա կես։ Իսկ դուք նույն այդ տանը ունեցել եք քույր, ճիշտ է։ Քրոք, ես 2 տարեկանի, բայց ճիշտն ասած լսելով լսել եմ էլի, որ 10 տարեկանում քուրս բերթը գցել են ավտոյի տակ։ Ո՞վ եք բերթել գցել։ Հիմա չեմ ասում, եմ բերթը գցել են ավտոյի տակ։ Դուք ձեզանից մեծ քույր էր, փոքր քույր էր։ Մեծ էր ձեզանից։ Իսկ ուսում այդ տարիներին գնում էիք դասի։ Ես գիշերօթիկ Սովետաշեն։ Ահա։ Բայց գիշերօթիկից դες ոնց էին թողնում, որ գնայք դուք օթանավակայան աշխատելու։ Չէ, գնացի դիմեցի, ասացի, ես գամ սովորեմ, գոնե 2 օր եմ գամ։ Ճիշտն ասած փող հաշվել իմանամ, ինձ չխափեն։ Ահա։ Բաց օրվա մեջ Իրիկբայանը թողեմ եթամ։ Ստե չմնամ էլի։ Համաձայնեցին։ Հա։ Իսկ մինչև 8 տարեկանը արդեն գոնե պետք է 2 դասարան կամ 1 դասարան գնացած լինեիք։ Չէ։ Չէ, մինչև 8 տարեկան ձեզ տանն էին պահել, ոչ դպրոց էր ուղարկել։ Այո, ես տուննեմ էլ 8 տարեկանից տենից դուրս եկա։ Այ պա, իմ համար պարզ դարձավ, ինչու եք ուզեցել հաշվել սովորել։ Մի տարի փոքր աեպորտում աշխատեցի Կաշկա քշի, տեսա որ էլ չեմ կարամ դուրս մնամ ստենդը։ Ինձ կողից այն տաքսի շոֆերները խորուրդ տվին։ Ես իշտեղը գիշերօթի գնա պատմի, քեզի կընդունեն։ Կրկին հասարակությունն է միջամտել։ Եթե նույնիսկ այդ հասարակությունը միջամտել է, ես զարմանում եմ, որ որևէ մեկը չի գտնվել մինչև Սիտիկին Սիրանուշը, նրա քրոջ աղջիկը, ում անընդհատ հիշատակում եք դուք մանվել, որ ձերքը բռնի է 8 տարեկան երեխայի կամ 9-ը արդեն դարձած եւ կոնկրետ քայլեր անի։ Տիկին Սիրանուշի հետ մենք խոսեցինք նաեւ մանվելի ուսման վերաբերյալ։ Եկեք լսենք ինչ էր նա պատմում։ 6-7 տարեկանից ինքը բանվորություն արե։ Աստեղ է հող, խանութներում է բանվորություն արե։ Սաղտեղն ինչ եղե արելա։ Վերմեր հյուլ էին գնում, արդեն ես չի աշխատում, ես հիվանդ էի։ Այն ժամանակ որ ին վիճակն էլ պատացավ հոգեկանս խանգարվավ ամուսնուս մայրից հետո։ Մամելս աշխատում էր, լավը վատ ինչ որ էլ մեր վերմեր բանուման էր առնում, վերմեր հյուլ էին գնում։ Մամելս լավն է։ Բամբուրություն կաներ կգար 2 ծածկելեր, 3 հատալեր կբերեմ որ քուրջան կերելի դու հիվանդ ես։ Լավ էլի մամել ջան, ասեմ դու էլ մեղք եք, երկուստեղ փուջուր եք։ Ես էլ եմ շատ վատ կյանքի ունեցել ամուսնուս մայրից հետո, բայց երեխեքին հավաքել եմ իմ թևի տակը, սիրուն-սիրուն պահել եմ, չեմ թողել գնեմ փողոցները, չեմ ուզեցել որ մամելս գնա խորտակվի, մեղքս եկել է։ Տիկին Սիրանուշը ամեն դեպքում գունավոր է պատմում, տպավորիչ է պատմում, բայց պարոն Մանվել, ձեր հույզերը չեմ տեսնում, չեք արձագանքում Տիկին Սիրանուշի պատմածին, ինչ որ նա պատմում է, դուք հիշում եք։ Ախար օրեր կար իր մոտ չէի մենեմ տարիներով, թողեմ եթե մի։ Օրեր կար տարիներով, պարզ է, պարզ է։ Թողեմ եթե մի, նորից հետի գալի։ Ուր էի գնում բա։ Որը սովորեմ, որ խափեմ, որը սադախլուի եթեմ, աշխատեմ։ Ինչքան էիք այդ ժամանակ, քանի տարեկան։ Այդ վաղ արդեն մի 14-15 տարեկան է, թե մի հետո։ Կար ինչ-որ մեկը, որին դուք լսում էիք Մանվել, ոնց հասկանում եմ, դուք 8 տարեկանից ինքնուրույն որոշում էիք կայացնում ու ինքնուրույն էլ անում էիք, հա, ամեն ինչ։ Տնեմ ինչ, ուղղակ փողի ուզում աշխատի, որ սերա նրա ձեռը չնայեի։ Իսկ ընտանիք կազմելու որոշումը դուք եք կատարել, թե։ Բա ոնց եղավ այդ հարցում լսեցի։ Էլվա ես սադախլու եմ աշխատումի, զանգես կանչեց, ասաց աղջիկեմ ճարը, արի ստեղ ամուսնացնեմ, էլ տեղ մի գնա, մենա մեր մոտ։ Քանի տարեկան էիք այդ ժամանակ։ Էլվա 21 թե 22 տարեկան, 15 տարի էլ ու ամուսացել եմ։ Եկեք լսենք եւս մեկ անգամ Տիկին Սիրանուշին։ Դե Իրանը պահեցին, դրանից հետո երկար ժամանակ հետո ստեղ մի հատ աղջիկ կար, Քրիստինեն, ծաղիկ էր ծախում, ասի Քրիստինը, Մամելս եկավ, անդամ գնաց, արդեն կարգին տղա էր, ասեց, բա այլ այդ աղջկա հետ խոսա էլ ինձ կառնի,
ասի մամել ջան խոսամ մեծ նրանից հետո քրիստինե եկ գնաց ասի մի հատ լավ տղա ունենք ուզես դրան մանուսացնենք քեզ հետ ասես հլտե նոման վելես եկավ անտավ գնաց մեկ էլ ասի քիզ էս տղենա ուզես տեսնենք մեր բանը չէին ուզում բայց դե քուրը ես ընկել եմ այդտեղ կարան խաղանին վերին խաղ կարան անեն ես օրենս Բարադարի կնիք չեմ, բերեցի, ամուսնացրեցի, երեխով մնաց, գնացի, բժշկին ասեցի, դու բարի գործական գործ արել ես կյանքում, երեխա բերել չեք, կարում, դու ընտանենք, բացեց, գնացեք, դուրս գրեք, թող գնա, բեկալեցի, բերեցի տունը, սեղանտրի, դե մի քիչ պայմաններից մի քիչ դժվար էլի, սկսի դուրս նստել շաբել ծախել բան, հավաքի իմ կողքի հետ իրանց պայ ամուսացրի, դե հիմա երրորդ երեխենա Քավոր սանահեր ենք, երեխեքին կնքել ենք իրանը, երկու երեխուն։ Դադարից հետո մենք կխոսենք արդեն այն ընտանիքից, որը մանվելը կազմեց մորաքրոջ թեթև ձեռքով և նրա անմիջական մասնակցությամբ։ Ինչպես են նրանք ապրում և ինչ դժվարությունների առաջ են կանգնած այսօր։ Մանվելը ինքնուրույն է, ինքնուրույն է 8 տարեկանից որոշումներ կայացնում և դրանք իրակործում։ Մեզ համար զարմանալի, բայց կյանքի այս պատմությունը այսօր կիսաբաց լուսամուտների ուշադրության կենտրոնում է, մենք վերադառնում ենք տաղավար հիշեցնելով, որ Մանվելին դուք էլ հնարավորություն ունեք աջակցելու, այցելելով մեր պաշտոնական կայք և կատարելով առցանց նվիրատվություն։ Մեր հասցեն համացանցում yeraki.com կամ պարզապես զանգահարեք խմբագրություն, եթե կարող եք առաջարկել այլ տեսակի օգնություն. +374 934 933 17։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Եկեք ծանոթանանք նաև Մանվելի կնոջ հետ, Քրիստինե Սարգսյանն է մեզ միանում։ Բարի երեկո, Քրիստինե, քանի տարեկան էիք դուք, երբ ամուսնացաք։ 23. Իսկ Մանվելը քանի տարեկան էր? 28. Որովհետև խոսքի մեջ ասեց 21 տարեկան։ Ահա, խառնում է տարեթվերը, նկատի ունեք ընդհանրապես։ Լավ, ինչու էին ձեր ծնողները դեմ? Դե մտածում էին տուն չունի, ոնց են ապրելու։ Ես մենակ մայրիկ ունեմ, հայրիկ չունեմ, մտածում էին ոնց է ապրելու, որ ամուսնանանք։ Դե որոշեցինք Գիտեին պաստորեն, որ դժվար է լինելու։ Այո։ Բայց կարծես Մանվելը շատ աշխատասեր է։ Շատ։ Դուք պատմությանը ծանոթացաք։ Այո։ Դա ձեզ ոգևորեց, որ ինքը աշխատասեր է, այսպես քարից հաց է ստանում։ Այո։ Մինչ օրս է այդպես։ Հա։ Չնայած տեսանդում ասացիք, որ շատ է աշխատում։ Համաձայն չեն եղել ու դուք փախչել եք։ Ուր եք փախչել։ Եթե Մանվելը տուն չուներ, մինչև դա գիշերում էր դրսում, գիշերօթիկում կամ գնում էր իր խոսքերով ասած մորաքրոջ տանը ժամանակար ժամանակ ու փախակ սենյակ էր վարձ է նախորոք մի ամիս մնացինք այդտեղ Անաստասավան հետո նոր տեղափոխվեցինք մորաքրոջ տուն ինչ միջոցներով էիք ապրում ձեր աշխատանքներ ոնց հասկանում եմ միայն Մանվել այո իսկ դուք չունեիք աշխատանք ծաղիկ էի վաճառում ես Դուք էլ էիք աշխատում։ Այո։ Եկեք լսենք եւս մեկ անգամ Տիկին Սիրանուշին, նա արդեն խոսում էր ընտանիքի մասին։ Զրույցի հաջորդ հատվածում մեզ հետ։ Շատ խելոք, շատ։ Երևի մեր ու աղջիկ ատենց չլեին։ Քրիստինեին ասել նսի կնստեր, ասել էլի էլնի։ Ես էլ մի դուրս ժավել էի ծախում, Սեմուշկայի ծախում, դե ամուսուս մահից հետո ես հոչեի կարա ունեի երեխա։ Ենա միասին էփեինք, թափեինք, մետան նման, ոնց որ իմ երեխեն, հիմա մեկ խաչ կանի, ասում եք անինձի։ Այդքան հավադարիմ ենք եղել, գիշերցերը գնացել եմ, իրանց տուն եկել եմ, երեխեքին բերել եմ, ամսաներով իմ մոտ պահել եմ, իրանք էլ, սաղել է, հիմա էլ մենք իրար հետ ոչ թե
քավոր սանահեր ենք, այլ ոնց որ մերո աղջիկ։ Ասես գնում ա Զիբիլանոց աշխատում ա, լավը բաթ, բերեմ իր ընտանիքի իր երեխուն պահում ա։ Շատ լավն ա մամելս, շատ։ Ես շատ եմ սիրում իրան։ Իմ երեխուն նման եմ պահի իրան։ Երևի հարազատ երեխեն է, թե չծառայի ինչ որ մամելը ինձ համար ա, իմ համար, իմ տղի համար։ Մազը կրակ, իմ տղի մատը փուշ մտնի, մազը կրակ ինտա կհասնի։ Շատ վատ ա պայմանները, մանավանք որ այդ տուն էլ ապրում են, ոչ կարում են նորմալ վարսան, ոչ կարում են վաղ մի սոր կարող ական հանեն դուրս գցեն իրեք երեխա պահել է այդ քամնավարով, ապրել հեշտ չի։ Ես հլը չորս պատ ունեմ, իմ չորս պատի մեջ ապրում եմ, բայց խոչերին իմ տունը բերե տան սաղին պահե, ոնց կլներ։ Շատ սիրել եմ մեր սաղին էլ, բոլորն էլ իմ համար մեկ են։ Երբ որոշեցիք դուրս գալ արդեն առանձին ապրելու։ Առաջին երեխաս որ ծնվեց, մի տարեկան դարձավ, ամուսնուս առաջարկեցին աղբահանության գործ, ու հանրակացան կար, սենյակ տրամադրեցին, մենք առանձնացանք այդ հանրակացանում։ Եվ ապրում ենք, եւ առաջարկը համայնքից էր։ Աղբին հավաքեմ, ես մոտեցա։ Հա, մոտեցանք հետո։ Ղեկավարությանը։ Չէ, այդ աղբ հավաքող շոֆերին։ Վարուցին։ Ասեցի, բանվոյի տեղ կա, բանվոյ են ուզում, ինքն էլ ինձի խորուրդ տվեց Շիրակի մոտի հանրակացանը։ Գնացին դեղ, տեսան, որ ջահել եմ, ուժես տեղնա, ինձի վեկալան մի օր երկու օր փորձնական, ու տենց սենյակ տվին։ Հիմա էլ եք աշխատում, պարոն Մանվել, էլի նույն աղբահանուց։ Կաշկա եմ, քշում աղբ եմ հավաքում խանութներից, օրական, ասենք, որ կարող եմ մի հատ բանվոր չելնի, բերեմ փողը տան, ասենք են այս ավտոյին աշխատի, անհատական։ Բայց դու գնահատում եք ձեր աշխատանքը, գոնե թեկուզ օրավարձով կամ ոնց որ դուք եք որոշում, գոնե հավուր պատշաճին գումար կարողանում եք ասել, թե այդ խնդիրը ունեք։ Օրավարձով փողը չի երևում, իսկ իմ, որ նենց աշխատեմ, ամսական երևում ա, որ կարանամ տան վարձ։ Իսկ ինչի դուրս եկաք աղբահանության այդ աշխատանքից, մեքենայում, որ աշխատում էի։ Ինչպես լուծարվեց։ Բայց եթե կարողանամ ձեզ այս փոքրիկ ինֆորմացիայով օգնել, ես հայտարարության էի ծանոթ, որ աղբահանության ոլորտում պաշտոնական տվյալով 200-220,000 դրամ էր աշխատավարձը, աշխատավարձը կարծես փորձել էին բարձրացնել եւ խրախուսել մարդկանց։ Էդի փորձել են, խափում են։ Համ սուտ է դա։ Սկզբից ասում են 220, ես աշխատել եմ մի ամիս, հանել են 100,000 տվել։ Պայմանագիր չեք ստորագրել գործատուի հետ։ Պասպելտով է ընդունվա աշխատանքի։ Ահա, այսքան պայմանագրով։ Հա, ասին 220,000, 200,000 փող ենք տալի։ Իսկ այդ պայմանագրի մեջ նշած չէր, կետ չկար, թե որքան է ձեր աշխատանքը։ Ու հանին, հա, 100,000 տվին, խափին։ Ու հիրաստափա, էլ չաշխատի դուրս եկա։ Բայց եթե պայմանագրում նշած գումարա, դա չպետք է տային այդ գումարը։ Իհարկե, իհարկե, ժամանակին կար աշխատողների շահերի պաշտպանությամբ զբաղվող եւ հիմնարկներին կից եւ համխ ասած մեծ կառույցը, որը աշխատողների շահերի պաշտպանությամբ զբաղում եւ իրավունքների ցանկացած չարաշահում լուրջ հետևանքներ ունենում, այսօր մենք չունենք, մեր վերահսկողությունը սկսում է այն ժամանակ, երբ որ ինքը հենց տուժածն է ցանկանում եւ դիմում է անպատասխան գործընթաց, բայց վերահսկող, անմիջական վերահսկող ովակ գոյություն չունի։ Որևէ մեկիս համար նորություն չէ, չէ՞, որ իրավական ցածր գիտակցություն ունեցող մարդկանց են հենց նման դեպքերում խապում, եթե նույնիսկ պատմության մեջ որոշակի չափազանցություն կա, ենթադրում եմ ընդամենը։ Մենք գիտենք, որ հենց այս խավին են հիմնականում աշխատացնում եւ որոշակի խնդիրների առաջ կանգնեցնում, երբ որ հարցը ասում է արդեն վճարմանը։ Հիմա որտեղ է ապրում ձեր ընտանիքը։ Ղուկասավան։ Ինչ պայմաններով, ինչ տուն է։ Շարասպատ է, նոր շարասպատ, բայց խոնավ է։ Քրիստինե, մեզ ցույց էիք տալիս ձեր տան պայմանները մեր նկարանող խմբին, նայենք էկրանին։ Մի տարի ապրում ենք այստեղ վարձով,
սա զառնա, խոհանոցը դուրսն է քաշած ջուրը, բերել ենք տուն, որ ձմռանը կարողանանք օգտագործենք, անձրևը որ գալիս է կաթում է արանքներից, խոնավապատերը, տոկերը բաց է, լարերը բոլոր, անձրևը որ գալիս է խոնավությունից վախենում ենք, միացնենք, մկներ կան շատ, տանիքից կրիշից գալիս են քարերի արանքից, փոքր մկները, ուտելիքս առաջ դնում էի այստեղ, բայց հիմա հանել եմ, քանի որ մտնում են դարակը, տեղափոխել եմ այստեղ, այս բոլորը դասավորել եմ այստեղ, որ կարողանամ ջարդված դարակս, չվնասեն մկները, գազ չունեմ, այսպես գազով եմ օգտագործում, բոլորը այստեղ ճաշոս բան, այստեղ եմ պատրաստում, հատակս նայեք, բանա, բետոնա, քեչաներ եմ գցել, որ տաք լինի գոնե մի քիչ, ննջարանը սա, այստեղ եմ քնում, խոնավ էլի կաթում է, ցելոֆան եմ խփել լուսամուտի, շատ բորբսն էլ արդեն խոնավությունից, միշտ աղջիկս այստեղ է քնում, մեծս այստեղ, բաղնիկ չունեմ, ջուր եմ տակացնում կիպիցելնիկով, այստեղ կանգնում ենք, թեշտի մեջը կանգնած լողանում են։ Դուք չեք աշխատում, Քրիստինե։ Ես երկու աղջիկներից հետո աշխատել եմ սանիտեկում, հետո որ երրորդս արդեն ծնվելու, միջև 7 ամսեկան հղի աշխատել եմ, դա էլ խաբեցին, այդ գումարս էլ չտվեց սանիտեկը, հիմա տունը նստած երրորդ երեխայս եմ պահում։ Քանի տարեկան է փոքրիկը։ Մի տարի 6 ամիս։ Այսինքն ֆիզարցակուրթի գումարը ձեզ չի տվել։ Ինչպես է դա կարող։ Դե ոչ օրինական ձևակերպում է, թաքցված աշխատող է։ Իսկ ինչու՞ արծեք ֆալիս։ Չէ, գրանցված աշխատող եմ եղել։ Դուք ինչով գիտեք գրանցված աշխատող եք։ Հրաման ձեզ տվել են։ Այո։ Դուք ունե՞ք հրամանի օրինակը, պայմանագրի օրինակը։ Չէ։ Բա ինչ կերպ գիտեք ունեք։ Դե որ բանկով էի գումար ստանում ամսական։ Իսկ երբ են ձեզ ազատել աշխատանքից։ Ինչ լուծարվել է սանիտեկը։ Հա։ Երբ է լուծարվել, կներեք։ Մի տարի կլինի։ Հղիությունից առաջ։ Հա, ես ավելի շուտ եմ ազատվել, բայց այդ ձևը միջև վերջ ես գնացի իրանց մոտ, որ իմ գումարը ես ստանամ, չտվեցին այդպես էլ։ Դիմում գրել եք ազատվելու վերաբերյալ։ Այո։ Դա պատասխանը պարզ է։ Մինչև ֆիզարցակուրտ գնալն եք դիմում գրել։ Չէ, որ լուծարվեց, այս ժամանակ ինձ կանչեցին դիմում գրել։ Երբ որ լուծարվեց։ Չէ, արդեն ծնդաբերել էի, բայց իմ գումարը չտվեցին։ Ախր ֆիզարցակուրթի գումարը, տիկին Քրիստինե ջան, տալիս են մինչև երեխայի ծնունդ, այսինքն թե դուք երբ եք դիմումը գրել, դա ենք խոսում հասկանալ։ Երկու մասի է բաժանում։ Այո, նախածնունդյան եւ այդ ծնունդյան արծաթ։ 30 շաբաթականում է տրվում։ Ինչո՞ւ մի բան այնպես չեք ասում։ Չէ, ոչ մի գումար ես իրանցից գումար չեմ ստացել։ Հա, մենք հավատում ենք, որ դուք չեք ստացել, բայց ինչպես է այդ դիմումը գրելու պահը եղել, որ ամսում է եղել, դա արդեն ծնդաբերությունից հետո ասեց։ Չի բացառվում, որ դա պարտք է եղել, հետո լուծարումով պարտքը չի վճարվել, սնանկության ճանապարհով է գնացել։ Բայց այդ դեպքում պետությունը չպետք է իր վրա վերցնի որոշակի պարտավորություն այդ։ Իհարկե ոչ։ Այսինքն դա ոչ ոք այլևս չի գործատում եւ պարտավորությունը կրում գործատու սնանկության ճանապարհով եթե գնաց ունեցվածք չունի պարտավորությունը չի կատարում եւ դա դուք որ հղի էիք դուք աշխատում էիք միջև 7 ամսեկան հղի աշխատել եմ ահ 7 30 շաբաթականից օրենքով տրվում է նախա եւ հետ ծննդյան ֆիզարցակուրտ 140 օր 30 շաբաթ որ լրացել է, ձեզ չեն տվել այդ գումարը։ Ոչ, իմ բժշկուհին թուղթը տվեց։ Այո։ Ասես տար, որտեղ որ աշխատում ես, իրանց տուր, իրանց հաշվապահություն։ Իրանք ձեզ այդ գումարը կտան։ Այո։ Ու ես տարա տվեցի, չտվեցին։ Ինչ։ Ու այդ թուղթը ինձ հետ կներեք, հետ վերադարձին, միջև հիմա այդ թուղթը իմ մոտ է։ Ինչ հիմնավորմամբ ձեզ հետ վերադարձրեցին։ Որ գումար չունեն։ Լավ, ձեր երեխաներից մեկը մեծը, փոքրին է այսօր խնամում, համենայն դեպս մեր նկարող խումբը այդպես տեսավ տանը իրավիճակը, եկեք նայենք էկրանին։ Ես տաներ եղբորիս է բարում, դիպրոց ավատելուց հետո չկարողացա սովորեմ, շատ եմ ուսում իմ իկների հիմար, ես էլ եմ ուսում տասիքինան,
Ասեղը կոծություն եմ ուսում սովորել, դիսվարա երեխա խիմարները, տատ կոծերը դիսվարա, բոծում եմ օգնեմ։ Քրիստինե ջան, ինչի է մեծ երեխան խնամում փոքրին, դուք։ Չէ, ուղարկե օգնում է։ Բայց ասում է դպրոց չեմ կարողանում գնալ։ Հա, ավարտեցին, չկարողացա ինչ որ ուսումի տամ սովորել։ Միչև որ երրորդ դասարան։ 9-ը։ 9-րդ։ 17 տարեկան է աղջիկը, ճիշտ է։ Լեզվական ինչ խնդիր ուներ։ Շատ ուշ սկսեց խոսել 7 տարեկանից։ Ոչ մի հոգեբանական լոգոպեդական աջակցություն ստացել է։ Այո, բայց իսկ արդյունք ինչ ժամկետով եք տարել դպրոցն է փորձել։ Դպրոցում։ Շատ լավ։ Միջև 9-րդ դասան ինքը լոգոպեդ հոգեբան գնացել է։ Այսինքն ներառված է եղել դպրոցում, ներառական կրթության է եղել։ Ամեն դեպքում մեր այս հաղորդման եւ մեր համագործակցության շրջանակներում, պարոն Մուրադյան, մենք երեխային ձեր աղջկան կկարողանանք ներգրավել մեր աշխատանքի մեջ, փորձենք օգնել։ Միայն թե տեսեք, ռեսուրս չկա, որ երեխան կրթությունը շարունակի, նաև իբրև ինֆորմացիա կրկին ասեմ, որ շատ միջին մասնագիտական հաստատություններ տրամադրում են անվճար կրթություն։ Ուղղակի պետք է ձեր տարածքում հասկանալ, ինչպիսի միջին մասնագիտական քոլեջներ կան, որտեղ կարող է երեխան ներգրավել։ Ինքը ձեզ օգնում է, երեխային պահում է, բայց դա իրենը չէ։ Երեխաների առողջական վիճակի հետ կապված մենք նաև զրույց ունեցանք Արմենիա բժշկական կենտրոնի պոլիկլինիկայի հետ, մանկաբույժն է պատասխանել հարցերին։ Ինձ մոտ ինքան գրվել է 2006 թվականին, ունեցել է առաջին խոսքի խնդիր, մտավորություն զարգացման խնդիր, խոսքի դանդաղում, այսպես դիագնոզներ են գրել, լոգոպեդը նայել է, մի երկու պարապմունք եկել է, չի եկել լոգոպեդի մոտ, մի քիչ դպրոցում թույլ առաջադիմություն ունեցել, մի քիչ կարծավեր մտավոր թույլ խնդիրներ, ներկայիս վիճակը ունի այդ թվածությունը նորից, որոշակի որոշ տարեր դժվար արտասանում, շատ բայց ավելի թույլ արտասված, քան առաջ։ Վերջի անգամ ինքը լոգոպեդի մոտ 16 թվականին է մի անգամ 10 տարի անցել, միսենը չունեն, ունի մի ատելի աղջիկ Երանից փոքր, մեկ էլ նա տղա ունի, խնդիրներ չեմ տեսնում, բայց փոքրը մի քիչ դեի պակաս ուներ, մի քիչ շատացրեցի, արդեն գրվել։ Ձեր աղջիկը ինչով է զբաղվում ամբողջ օրը։ Մեծս։ Տանը։ Ոչինչ չի անում։ Երեխային է պահում, մանկահասակ։ Օգնում է, ինձ է օգնում։ Ձեզ օգնելը, տիկին Քրիստինե, ուզում եմ այսպես հասկանամ, հա, մենք էլ տանը գրեթե նույն տարիքի երեխաներ ունենք, երբ որ օգնության կարիք է լինում, որ պետք է աշխատանքից հասնել տուն եւ այլն, իհարկե մեծերին դիմում ենք, բայց դուք տանն եք, չէ՞, նրա ուսումը շարունակելու ժամանակն է, կարծես հիմա ձեզ այդքան օգնելու կարիք չկա։ Երեխային 9-րդ դասից հետո պարտադիր, որ դուք իբրև ծնող ուղարկեք կրթության, դա պետք է անել։ Այ ուրիշ որ հարցը ձևակերպենք, ուզում եմ ուղարկել, բայց չգիտեմ, վճարովի է կամ տրանսպորտի գումար է պետք, այս օժանդակ աջակցությունը այլ է, բայց որ ինքը տանը մնա ու ասեն գումարի համար է մնացել, այդ ու մնացել է որ ձեզ օգնի, դա չենք կարող այդպես հասկանալ։ Իգին Քրիստինե, դուք միչև ամուսնությունն եք, այսպես իներտ եղել, սենց հա, ինչպես ասեմ, կյանքը կորած է ձեր մոտ, գիտեք, չեք խոսում, չեք քննարկում, շատ հանգիստ ասում եք, ինձ խապեցին, խոս տվեցին, գումարը չտվեցին, պայքար կա ընդհանրապես ձեր մոտ, ցանկանում եք պայքարեք ինչ-որ բանի համար, նպատակ ունեք ինչ-որ, կոնկրետ նպատակ։ Որոշել եմ սեպտեմբերին երեխայիս տամ սովորելու։ Ճիշտ է, ինքը մի քիչ դժվար է խոսում։ Կարևոր չի։ Ինքը ցանկանում է սովորել։ Դե դպրոց քոլեջ չեմ կարող տալ, բայց ինչ որ արհեստ։ Ինչու քոլեջ չեք կարող տալ։ Չի կարողանում։ Մանկաբույժ ասեք, մի քիչ թույլ, մի քիչ, չգիտեմ ինչ զարգացման, մի քիչ չգիտեմ ինչ, այսպես մի հատ լողոզված ախտորոշում։ Դա ասեցի լոգոպեդի մոտ չի գնա։ Ինքը դպրոց։ Դե ասեց մեկ անգամ կոնսուլտացիա, բայց դպրոցում է ասել։ Հա, թիրախ դրեք ու հասեք դրան։ Աշխուժացրեք ձեր կյանքը, այսպես չի լինի։ Դուք ոչ մի բանի չեք հասնի, հասկանում եք, դուք ինքներդ ձեզ դնում եք մի իրավիճակի մեջ, որ դուք մեղավոր չեք, դուք օբյեկտ եք, որին պետք է խապեն,
ու բնականաբար դրանից հետո ինչ որ մի բան փոխելու ցանկությունը ձեր մեջ կորում է։ Ինչու է այս ընտանիքում ամեն ինչ մի կերպ, բայց արդյունքում ոչ մի կերպ, եկեք շարունակենք հասկանալ դադարից հետո։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Մի կերպ, բայց ոչ մի կերպ, այսօրվա մեր հյուրերից մեկը մեծացավ առանց հոր, մյուսն էլ առանց ծնողների ընդհանրապես։ Նրան գտան իրար ու փորձում են պայքարել միմյանց համար։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, ձեզ հիշեցնելով, որ Մանվելին ու Քրիստինեին ու նրանց ընտանիքին դուք էլ հնարավորություն ունեք աջակցելու, այցելելով մեր պաշտոնական կայք։ Եռակի www.kisabatslusamutner.com կատարեք առցանց նվիրատվություն ցանկության և հնարավորության դեպքում։ Կարող եք նաև զանգահարել մեզ +374 934 93 17։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին, մենք կարող ենք ավելին։ Մանվել, ինչպես դուք եք ասում, ձեր մորաքույրը շարունակեց մեզ հետ զրույցը, շատ մի հետաքրքիր հանգամանք առնվազն մեզ համար բացահայտելով։ Մայրանուշը դե ամուսնացրել ենք այդ փոքր աղջկան 16-17 տարեկանը երևի, իրանց տունն ամնեմ, ամուսնու հետ երևի, դե ես շատ քիչ եմ, հեռու են ապրում, չեմ գնում, որ տղայա, դե Մանվելի հետ աշխատել են, երևի հավանել են, խելոք երեխայա եղե, կամ են տեսե, աստված իրանց բախտավորություն տա, դե ամուսնացել են, սուսփուս ամուսնացել են, երեխեք են, որբեր երեխեք են, երկուսն էլ մանակիսոյի պայմաններն էլ երկամ առողջ չեղե, իրեք երեխա պահելը, վարձով ապրելը շատ դժվարա։ Աղջիկը դե 17 տարեկան երեխեն ինչ պետի լաբու բատ ունենա, տղեն էլ արդեն հասուն տղայա երևմա, ամուսնացրել են, գնացինք, տեսացինք, հավանինք, շատ լավ տղայա, շատ լավ, աղջիկն էլ խելոք երեխայա, շատ հնազանդ երեխայա, որ ամուսնացրել է, գոյնա իր համար ընտանիքը կառուցի, կապրի նորմալ կյանքով, բա որ մեծանար, հետո վերջը բատ բանլներ, հիմա սաղի վիճակն էլ բաղտա, դե հիմա բաղտա, ղսմաթա, եկ էլա թող բաղտավորը լնի, իրանց երեխենա, իրանց թեվիտակը կաշեն, տղեն էլա որդ այդ երեխեն է զաթե, կամ ուսնանանկա երևի երեխով էլ մնացածալի, չգիտեմ։ Դուք զարմացաք այս ինֆորմացիան լսելուց, հիմա կմեկնաբանեք, որովհետև ամբողջ ընթացքում էր նկարահանումների, դուք ոչ մի բառ չեք խոսել դրա մասին։ Բայց չհարցիք, որ մենք ասենք, պատասխանենք։ Ինչ հետաքրքիր ստրատեգիա ունեք, պարոն Մանվել։ Շատ լավ, ես հենց նոր, եթե նախորոքել ձեզ չեն հարցը, նոր ձեզ հարցնում էի, ինչով է զբաղվում ձեր աղջիկը, ինչ է անում ձեր աղջիկը, ձեր տիկինը, տիկին Քրիստինեն, ասաց, ոչ մի բանով տանը նստած է։ Հիմա եկեք մի կողմ դնենք այդ ավելորդությունները, բացատրեք, ինչու էիք թաքցնում, որ 16 տարեկանում ձեր աղջկան ամուսնացրել եք։ 16 չէ, 17, հունվարի 1-ին իր մայրիկ ունի ինքը, բայց իր… Հիմա տարիքը կապ չունի է, չնայած դա էլ կապ ունի, ինչի էիք թաքցնում այդ ինֆորմացիան։ Չեմ թաքցրել, թաքցնելու բան չունեի, ասելու էի։ Ես վստահ եմ ձեզ ասում, որ թաքցրել եմ։ Եկեք, երբ որ մենք ձեզ փորձում ենք օգտակար լինել, ամեն ինչով ու անկեղծ ու ի սրտե, մեզ առնվազն հիմարի տեղ մի փորձեք դնել, խնդրանքս է։ Կներեք։ Այլ ոչ մի բան, ոչ մեր կյանքում, ոչ ձեր կյանքում, դա չի փոխելու, բայց ստացվելու է մի բան, որ դուք ստում եք, իսկ մենք ավելի ենք վածգում, երբ որ մենք գիտենք ճշմարտությունը ու տեսնում ենք, թե դուք ոնց եք մեզ ստում։ Ավել ոչ մի բան։ Առավել եվս, երբ որ թաքցնելու բան էլ չէ դա։ Իրականում այո։ Ինչ կարիք կա։ Ես թաքցնելու։ Ամուսնությունը օրինական գրանցվել է։ Ոչ։ Ինչի համար եմ ասում, հատուկ ընթացակարգ կա, եթե 17 տարին լրացած է,
մի կոմը անչափած, մյուս կոմը պարտադիր պետք է չափած լինի ծնողի համաձայնությամբ։ Քանի տարեկան է տղան։ 23։ Ձեզ հետ է ապրում, ճիշտ է ասում։ Այո։ Ինչ հետաքրքիր, մեկը ասում է այո, մյուսը գլխով է անում ոչ։ Գալի գնում են։ Բալդում են։ Գալի գնում են։ Մոտի կա ուղարկի, համարը ամբողջ օրը իմ տան մեջ են։ Ձեր խնդիրն է, ուզում եք ճիշտ ասեք, ուզում եք սխալը, բայց հիմա նայում եմ ձեզ, մեկը տասում է այո, մյուսը տասում է ոչ։ Ձեր վարձով են մենեմ մեր կողքի գուղը։ Հարգելի փորձագետներ, հավանաբար եթե տեղեկությունը ճիշտ է, որ աղջիկը հղի է, երևի դրա համար շտապել են ամուսնանալ, ինչպես ասես տիկինսի ասում։ Վարկած էր, ոչ թե ոչ։ Բայց հա, եթե ասում եմ ճիշտ էր, հավանաբար դրա համար այդպես շտապել են։ Բայց ինֆորմացիան կոծկելու, թաքցնելու կամ այդ մասին չասելու գաղափարը կարծում եմ նաև մեզ ճանաչելուց է գալիս, մեր հակազդումը, ռեակցիան լավ իմանալուց է գալիս, որ մենք պարտադիր կասենք ոնց 16-17 տարեկան երեխան փոխարեն ու ուղարկեք կրթության, նպաստել եք, որ ամուսնանա, այն էլ առանց լավ ճանաչելու կամ վատ ճանաչելու, սա իմ դիտարկումն է, որ թաքցնում եք երեխայի ամուսնությունը, որովհետև մեր ռեակցիային քաջա տեղյակ եք։ Հիմա կապը երևում է, թե ինչու պետք է հատկապես զարգացման առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներով զբաղվեն ոչ միայն ծնողները եւ ոչ այնքան ծնողները, որքան հենց հատուկ կառույցները, որքան հենց դպրոցը եւ որքան որ դրա համար պետք է լինի պատասխանատու համայնքը։ Այստեղ ամենևին խնդիր չի, հիանալի է, որ մեր ազգը պետք է իհարկե բազմանա, իհարկե շատ լավ է, որ լինեն ամուր ընտանիքներ, եւ շատ ավելի լավ կլիներ, եթե այդ ամեն ինչի համար նաեւ բարեկեցությունը լիներ։ Մենք պետական մարմիններին մեղադրենք, եկեք անկեղծ լինենք, որ չի կարող երկրագնդի վրա մի իրավիճակ կամ գործիքա կազմ հորինվի, որ ամուսնության համար սեր առաջացնի։ Այսինքն պարտադրենք, որպեսզի ինչպես կարող ենք պարտադրել իրանց որոշումը։ Մենք չենք կարող հակադրվել այդ որոշմանը։ Այս մարդիկ այսօր ոչ թե ամուսնացրել են իմ կարծիքով, որովհետև զույգերը իրար սիրում են, այլ հոգսը թեթևացնելու համար։ Ես քիչ առաջ հակառակը չէ, պարոն Եգանյան։ Իհարկե, բայց նաև կարող է ընտանիքի հոգսը պետք է թեթևացնել։ Իհարկե, ընտանիքի հոգսը թեթևացնել։ Եվ ուսը հենց ամուսնացնելը դրա մի այդ նպատակով է եղել, որին որևէ կերպ չեն կարող ազդել։ Այսինքն դերերում հոգսը երբեք չի պակասում, այն միայն կրկնապատկվում է, որովհետև եթե դու հիմքում չունես բարեկեցության գոնե ձգտումը կամ չունես այդ հիմքը, որի վրա միևնույն է, դրանից երեխաները պետք է շատանան եւ հոգսը հետեւաբար նույնպես ո՞նց է ապահովելու է այդ գիտակցությունը։ Չէ, գիտակցության ապահովումը միայն կրթության մակարդակով է տեղի ունենալու եւ վերջ, եթե դա տեղի չունեցել մինչեւ այդ տարիքը, հիմա շատ դժվար է պետության ուսերի վրա դնել, հա, ձեր նշած գիտակցական մակարդակի բարձրացումը։ Բնական է, քիչ առաջ որ պետությանն էինք մեղադրում, ուղղակի ասենք, որ ծրանում պետությունը որևէ գործառույթ չունի։ Մութ պահեր կա, պարոն Եգանյան, համենայն դեպս պարոնը չասելը համարում է չթաքցնել, բայց շատ բաներ ինձ համար էլ մնաց անհասկանալի, բայց օրինակ թեկուզ իրենց հարցնեք, գոնե ես մեկը անկես պատասխան, ամուսնացրել եք, որպեսզի իսկապես հոգսերը թեթևանա, թե ուղղակի հարմար տարբերակեր, թե ուղղակի փախելա, թե ուղակի սիրում էին իրար։ Թե ուղակի սիրում էին իրար։ Սիրում էին իրար, ուզեցին իրանց ուզածով աղը։ Հա, իրանք իրար ուզել են եւ դուք ոչ մի։ Դուք վերջին շրջանում 1 տարին ապրում եք Ղուկասավանում, ճիշտ է։ Մենք փորձեցինք Ղուկասավանի համայնքապետից հասկանալ, թե որքանով է համայնքապետարանը ներգրաված ընտանիքի կյանքում եւ ինչ ազդեցություն է ունեցել։ Արա Վարդանյանը համայնքապետն է հարցերին պատասխանել։ Քրիստինե Սարգսյան, համայնքի բնակիչ, չեմ կանացում ես։ Չէ, նրանք տեսնելու նա ոթո քաղաք են ապրում, ամուսինը աղբոտա։ Դու՞ ո՞վ։ Չգիտեմ, դες առ խորհրդ մեր վերջի փողոցներ այդքան հատ չեք շփվել, նորամարտա չի բարապ։ Դե մեծ համայնքը բոլորը փոթերեսը դրանցով գնում գալիս է հիմնականում գյուղում չեն ապրում։ Տեսեք, ձեր սխալը այն է, որ ապրում եք համայնքի վերջին փողոցներում, պետք է կենտրոնականում ապրել, որպեսզի համայնքապետը գոնե իմանա ձեր մասին։ Զավեշտել չէր սա, անկեղծ եմ ասում։ Իսկ
Մենք դեպս եթե ընտանիքը լիներ պարոն Եգանյանի ասած պայքարողը, գոնե մի երկու անգամ դիմել եք համայնքապետան որևէ օգնության։ Ինչու՞ չեք դիմել, եթե կան խնդիրներ, իսկ մենք տեսել ենք, որ այդ խնդիրները կան, մեկը չի, երկուսը չի, ինչի՞ չեք դիմել։ Եթե ենթադրենք, այո, դուք վերջին փողոցում եք ապրում, դժվարություն է եղել պարոն Վարդանյանի կամ նրա աշխատակիցների համար ձեր մասին իմանալը։ Ինչի դուք գոնե դուրը չեք թակել, ասեք, բարև ձեզ, մենք ձեր համայնքի նոր բնակիչներն ենք։ Դե իրենց համար էլ գյուղապետանը խուլ տեղ է գտնվում, էլի չգիտեմ։ Ուզում եմ հասկանալ, ձեր հոգսը թեթևացել է ձեր աղջկան ամուսնացնելուց հետո։ Մոտիկ է մնում, մենակ են մնում, միշտ գալի գնում ա։ Թեթևացել է ձեր ընտանիքի հոգսը։ Ոչինչ, հա։ Տեսեք, մեր նկարանող խումբը միանշանակ տեսա, որ դուք օգնության կարիք ունեք։ Բայց ըստ իս, այն ամենը, ինչ ես տեսա ու ձեզանից լսեցի, առաջինը, ինչ որ դուք պիտի անեք, դուք ինքներդ պիտի փոխեք վերաբերմունքը այն ամենի, ինչ ձեզ շրջապատում է։ Որոշեք, չորոշեք, ինքներդ էլ անեք այդ քայլերը։ Այն, որ ձեզ սոցիալական աջակցություն հարկավոր է, միանշանակ, այն, որ ես կոչ եմ անում և խնդրում, որ այս մարդկանց հնարավորության դեպքում օգնել, միանշանակ, եթե ունեք նման ցանկություն, ապա մենք պատրաստ ենք ձեր օգնությունը փոխանցելու այս զույգին և նրանց երեխաներին։ Խնդրեմ արձագանքեք, գրեք մեզ, զանգահարեք։ Այսօրվա այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը Individual Boutique Nobby, Թումանյան 15 և Dalma Mall։